Սիրո ցավը, հունվարի 11. Կանչիր ինձ, և ես կլսեմ քեզ, կմոտենամ և կոշնեմ քեզ. Օգտագործիր իմ շտեմարանների անսպառ հարստությունները քո ու այլոց կարիքների համար. Փնտրիր իմ սքանչելի ճշմարտությունները ու պիտի գտնես. Կարող է այնպես լինել, որ լռության մեջ նստած քեզ թվա, թե բոլորովին մենակ ես մնացել. Այդ դեպքում հրամայում եմ. Այո, հրամայում եմ, որ հիշես, թե խոսել եմ քեզ հետ, ինչպես որ խոսեցի Էմավուսի ճանապարհին, ինչպես որ եղավ Վերնատան մեջ իմ համբարձումից հետո, երբ իմ աշակերտները մխիթարում էին իրենց, ասելով, չէ որ ճանապարհին նա խոսեց մեզ հետ. Իմ ներկայության գիտակցությունը դուք կունենաք անգամ առանց իմ ձայնը լսելու. Մնացեք իմ այդ ներկայության մեջ. Ես եմ աշխարհի լույսը. Սակայն երբեմն սիրուց ու նրբանկատությունից ելնելով, թույլ եմ տալիս, որ իմ լույսը սաստիկ փայլով չշողա ձեզ վրա, որպեսզի չլինի, որ նրա շլացնող պայծառությունից կորցնեք ձեր առօրյա ճանապարհը կամ գործը. Քանի դեռ հոգիները չեն հասել անանց երկնքին, նրանք չեն կարող նստել ու վայելել Աստծո հայտնության սքանչացումը, որ վերապահված է հյուրայիններին. Այժմ դուք ճամփա ելած ուխտավորներ եք, որ կարիք ունեք ձեր ընթացքը ճշտող առօրյա հրահանգների, ինչպես նաև անհրաժեշտ ուժի ու առաջնորդության. Սիրով սպասեք և ուրախությամբ լսեք իմ ձայնը. Երբեք ականջի հետև մի գցեք այնինչ լսեցիք. Ես մրցակիցներ չեմ ունենում. Երբ մարդը նախընտրում է աշխարհի խառնիճաղանչ կյանքը, ես ետ եմ քաշվում. Կյանքը խորապես վիրավորել է ձեզ, սակայն միայն վիրավորված կյանքերն են իզորու իսկապես փրկել. Կարգապահությունը, կարգ ու կանոնը չի կարելի անտեսել. Կատարելը նշան է իմ աշակերտը լինելու. Սիրելիներ, ապավինեք, վստահեք ինձ, թողեք ըմբոստությունները. Այն վստահությունը, որ դուք ցույց եք տալիս ինձ այսօր, հեռացնում է մերժված սիրո ցավը, որ ես ապրեցի երկրի վրա և որը կրում եմ այսօր. Ես ձեզ համար մեռա, իմ որդիներ, և դուք այդպես եք վարվում ինձ հետ.